Այս տարվա գարնանը դերադիզացիոն աշխատանքներ կատարվեցին քաղաքի բազմաբնակարան շենքերի նկուղներում, աղպատարներում, իսկ հերթական դերադիզացիոն դեզիսեկցիոն աշխատանքները սկսվեցին Սանահին գյուղական թաղամասից։ Աղբարքների շրջակայքում ցանվացատուկ լուծույթը կոչնչացնի վնասակար միկրոբներն ու մանրեները։ Ըստ Ալավերդու քաղաքապետարանի հետ կնքված պայմանագրի դերադիզացիոն աշխատանքները նախատեսվում է իրականացնել քաղաքապետարանի ենթակայությամբ գործող բոլոր հաստատություններում։ Այդ իսկ պատճառով մասնագետներն այցելեցին նաև Սանահինի մանկապարտեզ։ Ալավերդու կանխարգելի ճախտահանում դուստր փակբաժնետիրական ընկերության տնօրեն Աշխեն Մոսինյանի խոսքով նման աշխատանքներ անհրաժեշտ է իրականացնել ամեն ամիս, քանի որ կրծողների միջոցով 50 տեսակի հիվանդություններ կարող են տարածվել։ Կամ իրանք օրգանիզմում հանդիսանում են ռեզերվուար այդ միկրոբների համար, արյան մեջ պահում են փոխանցում, կամ մեխանիկորեն են փոխանցում, կամ սնունդների միջոցով են փոխանցում, ջրի միջոցով, սննդամթերքի միջոցով, վերջին հաշվով մեր պայքարը իհարկե առաջի ուղղվածությունը բանը առողջության պահպանության խնդիրներն է, բայց դրան հետ միաժամանակ սա նաև տնտեսական հարց է լուծում, թե կրծողները տարվա մեջ ինչքան վնաս են հասցնում տնտեսությանը։ Կրծողասպան միջատասպան միջոցառման ընթացքում աղբարքերին տարբեր կենդանիների մոտենալը կարող է վտանգավոր լինել։ Մասնագետները խորհուրդ են տալիս կենդանիներին հեռու պահել աղբարքերից ոչ միայն այն օրերին, երբ տարածքը մշակված է հատուկ լուծույթով ու դեղորայքով, այլև տարվա բոլոր օրերին։ Դեղորայք սովորաբար պատրաստում են կշռին համապատասխան։ Եթե յուրաքանչյուր կենդանի իր կշռին համապատասխան թույն ընդունի, բնականաբար իրան վնաս կբերի։ Ազգաբնակչությանը կոչեմ անում, որ քաղաքամերձ տարածքից իրենց անասուններին հեռու պահեն։ Ճիշտը դա է, որովհետև քաղաքատիպ բնակավայրերում անասունները գործ ունենալու իրավունք չունեն, իրանք իրանց համապատասխան վայրում պետք է լինեն։ Աշխեն Մոսինյանը նշում է, որ քաղաքում սանիտարակենցաղային նորմերը չեն պահպանվում, հատկապես բնակելի շենքերում, որտեղ նաև աղպատարեր կան և հակասանիտարական վիճակը նպաստում է կրծողների բազմացմանը։ Մեղավորը ազգաբնակիչն ինքն էլ է մեղավոր։ Իր տարածքը մաքրում է, իր տնտեսական կենցաղային աղբը բերում է դնում շքամուտքում, հետո բողոքում է, որ շենքը վարակված է, միջատ կա, կրծող կա։ Մերիկոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։